Եթե ուրիշ բաներ կան։ Ինչ սահման չեք դուք օրինակ։ Հատուկն չի օրինակ սահման։ Ինձ թույլ եմ տվել այսօր այս հաղորդման համար մի քանի րոպեով լքել, բայց կանգնացրել եմ օրտերում, կանգնացրել եմ բան զորքեր ասեմ, Մակրոնի զորքերից է։ Եկեք այն, չէ՞։ Բանում շատ կա։ Իմ ներկայացմամբ էլ որ պիտի այս մարտիկ, որ հիմա նայում են։ Հա։ Հոկտեմբերի 29-ին է, որ հիմա պիտի գնան տոմս առնեն ու գան։ Այո։ Ես իրանց եմ ասում, հա։ Անդեղ կա այդ հատվածը, թե ոնց է մարդը մտնում YouTube։ Ինքը նկարում է, թե ինքը նկարում գցում է YouTube, թե ինքը ոնց է մտնում YouTube, ոնց է կարդում, այսինքն ինքը կարդում է այդ լուրերը։ Մակրոնի զորքը գրավեց Վանը։ Կարդացել եք, 250 հայ Լարսում սպանեցին Ալիևի տղուն։ Հավատում եմ։ Իրակ բանով ինքը Ալիևը 2021 22 թվի մենակ 8 անգամ մեռել է։ Ինձ ասեցին, ինչի ալեգրաֆայում չեք վերում Հայաստան, այդ կինը արձանը պիտի կանգնեցին, ասեցին, ինչի։ Ասում է թքում Ալիևի վրա, Էրդողանի քացիներով ատվել, չգիտեմ էս արե Պուտինի ոչ գլուխը մացրել է, այս միջասլա միջև չանեի։ Այդ այդ կերպարն այդ եմ ներկայացնում մի քան կա ավելի կա գրնոն, որ այդ այդ դրա միջը այս այդ էին հարցնում նոր, ասում էին գրնոնից ի՞նչ կա։ Հա, գրնոն։ Հա, արդեն բան բախվել։ Հիմա ասեմ, գրնոն որ տեստում է, որ Վանը հայերինն է։ Հա։ Ես էլ ասում եմ, դու էլ Սևան մի գնա։ Վերցրու կնոջ հետ, կնոջ անունն էլ գիտեք ինչա գրնոյի։ Արագայուշ, ինքը տենց է, Արագայուշ, Օփելը վեկալ երեխեքին լագոդներին լից, գնում ենք Վան, որտեղ ես իրան ասել եմ Սևան մի գնացեք, կարա, քանի որ Մակրոնի զորքը Նապոլեոնի պես եկել ազատագրել է։ Ընդամենը, այդքան է կարացել Մակ։ Հա, ասեմ, գնա Վան, ինքը գնում է Վան, բայց հետո գալիս ասում է, ես տեսա, որ Պուտինը ապտակել է Ալիևին։ Ու Ալիևը դրա պատճառով տվել է Նախիջևան, ասում եմ, չգնամ Նախիջևան, Պապուս տունն դեղ է։ Ասում եմ, ավելի լավ, բայց միանգամից Նախիջևան գնա, որովհետև Նախիջևան Վանից առաջ Նախտան, Նախիջևան գնա, ու ինքը գնում է։ Ասում եմ, սահմանի մոտ ինչ ուզում է թողանեն գրնոյին։ Եթե ինքը գրնոյ է, այդ աստիճանի, հետո գալիս է ավելի նոր կերպար։ Մեր քո բան ասեմ, նրան ասեմ, գալիս է Վարազ Մամիկոնյանը, այդ գիտես ով է, կա Վարդան Մամիկոն, սա գյուղապետը, որը հանձնված գյուղի գյուղապետ, որը այդ արասմա եկել եմ, ուզում եմ քննեմ ստեղ բեմի վրա։ Արասում ոնց քննես դու, ով է հանձնված, արասում ես քեզ տեսել եմ։ Դու այն չէիր, որ 2 տարի ես լրագրողները գայս ենք ասում են, բա ինչ պիտի անեք, որ եթե հանգարծես գյուղը հանձնվի, դու ասում ես, չէ, լավ է եղել, ամեն ինչ լավ է, այդպես բան չկա, եթե ձեր ընդդիմություններն են ասում, մենք շատ ավ թողենք աշխատենք, այդ դու չէիր, ասում են, գոռա, հա, ես էի, բայց ներդրություններ կան, չէ, ես աշխատանքի տեղն էի։ Դու հասկանում եք ինչ ասում, աշխատանքի տեղ, հիմա ասենք, այդ որ ուզում եք փոփոխությունը, դու գիտեք, որ այս երկրում ապրում են բյուջետնիկներ, մոտավորապես մի կես միլիոն, որոնք ձենները կտրած, ասենք այդ բաներով թատրոնի տնօրեններ, ընկերություններ, նախաաշխատողներ, բաներ, ես խոսացել եմ մի հատ այդպես մեծ հիմնարկի տնօրենի հետ եմ խոսացել, որը կտուր շատ մեծ կապ ուներ հենց այս ազգային հարցերի հետ, ես չասեմ հիմա, որտեղ մեղ կա։ Բոլորն են դա։ Ու ինքը ասեց, դե գիտեք ինչ, ես դա թեմա չեմ էլ արծածել։ Ես ասացի, ինչ որ դե գիտեք, sense վիճակը բանը, չգիտեք ինչ, սա քաղաքական վիճակներն է, որ բոլոր դարերում էլ եղել էին։ Տևրիկյաններ։ Չէ, դուք չգիտեք։ Սա, հա, չգիտեք։ Չէ, տենց չէ, բոլոր դարերում էլ եղել են, մենք ոչ ենք ասում, որ ասենք, ես ինչ թվին, որ ես ինչ կարսա։ Կարսա անին, ես ինչ գիտեմ, ինչ ոչ ենք ասում, որ դա վաճառեն։ Ասես, քիչ չենք ասում։ Ասում եմ, դուք հիմա գործի տեղն եք, չէ՞, հա։ Դուք կարծում եք, որ Վահրամ Սահակյանը սա գնալու է ձեր անունը տա, որ ձեր պետք է ասի, որ դուք ասում եք, որ սենց, ասի Վահրամ Սահակյանը չի տա ձեր անունը։ Վահրամ Սահակյանը այն ժամանակ կտա ձեր անունը, երբ որ ես ամեն ինչը կպարզվի, ինչոց է, ու կասի, որ դու արվեստագետ եք, ձեր հետ եմ, արա։ Դու էս մյուսը, էս մյուսը թատրոնի տնօրեն եք, ջազմեն եք, այն մյուսը դիսի ինչա նվագում, բոլորին չէ կարքին տղեկ կա։ Ես այդ որ ցեն ձեն բանը, ես չեմ ասում ձեն հետ կտրած եք։ Ես որ ասում եմ, որ ցենց եք ձեզ պահում։ Գալիա մի օր, որ ասենք գալիա, ասեք այ դու ասում էիր էս, դու ասում էիր ցենց, դու դրա համար է, որպեսզի այդ օրը չգա, իրանք ուժ պետք է տա, որ ազգակործան պատո ասի, միջի վերջ կործանի, այ որ մենք չմնանք ու ասենք բա տղեկ աղջիկներ, այ դրա համար են ասում ուժ տանք ազգակործանին, հələ բան կա, մի հատ Երևանն էլ կործանի։ Դե հիմա որտեղ եք գնելու, Վարամ։ Ինչ է։ Դեպի ասի, դեսնենք որտեղ եք գնելու, որ մեզ էլ ասեք ուր էինք։ Ես չգիտեմ, էլի իրանք վարձ։ Սունդուկյանի դերասաններ ու թատրոններ։ Չէ, Սունդուկյանում էլ դրաս դերասաններ շատ կան, կարքին։ Ու մի երկու գրառում են արել, հետո ուր են։
չէ դե կապ չունի, կապ չունի, գրառումով գրառումով նրա շատ բան որոշում։ Հա, ես ամեն թատրոնում, ամեն ասպարեզում, ջազի ասպարեզում, անում ես ունեմ շատ մոտ ընկերներ, միշտ եղել եմ մոտ, միշտ եղել են նորմալ։ Ասենք խոսալով չի, ես որ հիմա խոսում եմ ինձ, ես գիտեք որ շատ չեմ էլ հանդես գալիս ենց, ես հիմա եկել եմ հատուկ մեկ այլ նպատակի համար, ես եկել եմ, որ ասեմ, որ ֆիլմ եմ նկարել, չարչարվել ենք տղաներով, ես ուզում եմ այդ ֆիլմը նայեք, ես նկարել եմ ձեր համար, ես չեմ նկարել, որ հետը խնդրեմ, ես մնաք չեմ գալիս, ես ասում եմ, որ հիմա գնաք, այդ ձեր տեղերն ապահովեք, մտեք այդ տեղը, որը կոչվում է Տոմսարկը, հիմա Տոմսարկը այեմ, ընդեղ գրեք պատվախախ կամ գտեսնեք պատվախախ կամ իմ ազնու ազգանու գրեք այդ Տոմսերն ապահովեք, որ ես ձեզ հիմա տեսնում եմ, որ դահլիճը տեսնեմ, հետո էլ իրար հետ միասին նստենք այդ ֆիլմը նայենք, ֆիլմը ես մինչև վերջ չեմ նայել։